Բարի երեկո, տիկնայիկ և պարոնայիկ, մենք սկսում ենք ինչ որտեղ երբ Հայաստանյան խաղերի 2024 թվականի գարնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա, և Հայաստանում ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Լիգա Ինշուրանս ապահովագրական ընկերության հզոր հովանու ներքո։ Տիկնայիկ և պարոնայիկ, ավանդաբար գարնանային եթերաշրջանը մենք սկսում ենք արտամրցութային խաղով, որը նվիրված է մեր սիրելի կանանց։ Այսօր մեր կանանց թիմը գլխավորելու է ակումբի փորձառու ավակներից մեկը։ Եվ ես խաղի եմ հրավիրում Լիլիթ Թումանյանի թիմին, դիջեյ, հասարակական գործիչ Արուսիկ Վաքսինա Մկրտչյան, դերասան, հաղորդավար Նազեն Իովանիսյան, սահմանադրագետ Գոհար Մելոյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 5-րդ և 6-րդ գումարումների պատգամավոր Նաիրա Կարապետյան, քաղաքագետ Իզաբելլա Մանասարյան և թիմի ավագ Ջազ FM ռադիոկայանի տնօրեն Լիլիթ Թումանյան։ Լիլիթ Թումանյանի թիմի դեմ այսօր կխաղան Աննա Աստանյանը, Հասմիկ Ղուկասյանը, Լուսինե Մկրտչյանը, Հերմինե Նուրիջանյանը, Ռուդիկ Գալստյանը, Նաիրի Բաղդասարյանը, Ալինա Ավակյանը, Բլից, Ժաննա Ադամյանը, Մինաս Մինասյանը, Արտակ Թադևոսյանը, Լիլիթ Գևորգյանը և հարց Յունի Բանկից. Ինչ որտեղ երբ գարնանային խաղեր, հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր, հաշիվն է 0-0, առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ, բարի երեկո, շնորհավոր ձեր տոնը, սիրելի կանայք և աղջիկներ, շնորհակալություն, շատ հաճելի, շատ լավ էքսպլուատացիա է։ Լիլիթ, դուք փորձառու եք, սովոր եք այս դահլիճին և մթնոլորտին, իսկ ինչ խորհուրդներ եք տվել ձեր թիմի անդամներին։ Հնարավորինս չնկատել մթնոլորտը և ստեղծել սեփականը։ Բայց մթնոլորտը այդքան վատն է, որ չնկատեն։ Ես հուսով եմ, որ ոչ։ Շնորհակալություն, հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Բլից, երեք հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր երեք հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Լաուրա Գևորգյանը Երևանից հետաքրքրվում է, ինչու էր հայտնի գործարար և ջինսերի գյուտի հեղինակ Լիվայ Շտրաուսը հրաժարվում ջինսեր հագնել, ժամանակ անհարմարության տեսանկյունից, չէ, որովհետև ուզում էր ցույց տալ, որ չափազանց ընդգծում էր ընդհակառակը, իր ստեղծածը դեռ չկար, ուրիշը չէր ուզում հագնել, ուրիշի գովազդի ենթադրումավոր բավական բնությանը վնասում են ստեղծելուս գունանյութերով պայմանավորված, չէր ուզում է ինքը հայտնի գործարարը, ժամանակ դե փորձենք թող պատասխանի նայրը։ Լսում ենք ձեզ, Տիկին Կարապետյան։ Թիմը գտնում է, որ քանի որ դեռ իր ջինսերը վերջնական ավարտուն տեսքը չունեին և պատրաստ չէին, նա չէր ուզում այլ ապրանքանիշի ջինս հագնել։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Հայտնի գործարար և ջինսերի գյուտի հեղինակ Լիվայ Շտրաուսը հրաժարվում էր ջինսեր հագնել, քանի որ նա ի սկզբանե ջինսերը նախատեսում էր բանվորների, աշխատավորների համար և ոչ թե գործարարների։ 1-0 հոգուտ հեռուստադիտողների Լաուրա Գևորգյանը բերում է առաջին միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունի Բանկից։ Ինչ որտեղ երբ գարնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունի Բանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր Լիգա Ինշուրանս ապահովագրական ընկերություն, մեր արևային գործընկերն է Իտալ Սոլար ընկերությունը, խաղի գիտա ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը,
մեր լուսավոր եւ ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն, այսօրվա խաղի լավագույն գիտակին, տեղեկատվական հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միության գործադիր տնորեն Էդվարդ Մուսայելյանը նվիրում է իր սիրելի հեղինակներից մեկի, Իրվին Շոուի հարուստ մարդը, աղքատ մարդը վեպը, սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 6250 հասցեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Նայրա։ Այո։ Սա ձեր երկրորդ մասնակցությունն է մեր խաղին։ Տարիներ առաջ, ինչպես եւ այսօր, հանդես եք եկել կանանց թիմի կազմում, մեր ակումբի բազմափորձ գիտակ Նորա Ալանակյանի ղեկավարությամբ։ Ինչ դասեր եք քաղել այդ խաղից։ Որ խաղին պետք է վերաբերվել ժպիտով, ուրախությամբ եւ չֆիքսվել արդյունքների վրա։ Իհարկե ես հիշում եմ, մենք հաղթեցինք եւ վստահ եմ, որ հիմա հաղթելու ենք, բայց ամեն դեպքում պետք է վերաբերել ժպիտով։ Իսկ ինչ պետք է անել եւ ինչ չպետք է անել մեր խաղում։ Չպետք է լարվել, պետք է խաղալ։ Ձեր դեմ խաղում է Ժաննա Ադամյանը, նախագծերի ղեկավար Երևանից։ Մի քանի տարի առաջ Նյու Յորքի մանկական մի հիվանդանոց երեխաներին ուրախացնելու նպատակով խնդրեց վտանգավոր մասնագիտություններից մեկի ներկայացուցիչներին սուպեր հերոսների հագուստ հագնել։ Ուշադրություն, հարցը. Ինչով էին զբաղվում այդ մարդիկ։ Ժամանակ։ Ալպինիստ։ Բարձրանումներ են, ալպինիստներ են։ Լուսամուտից երեխեքի ուրախանում են, որպեսզի սարսափը պատուհանից էին մտնում։ Հաշերի շորերով։ Ես այդ ես կարծում եմ, որոնք կարողանում են իրենք բարձրանում են, իրենք բարձրանում են ալպինիստ։ Ալպինիստ, ալպինիստ պատերով իջել էին պատուհանների մեջ երեխի պալատները։ Ալպինիստ, որոնք մասնակցել են սահմանի, իրենք ռազմիկացիա, ես վստահ չեմ, որ Սանտա Կլաուսի կամ ինչ-որ, բայց սուպեր հերոսներ, սուպեր հերոսներ, ալպինիստ, դե կմիավոր ես։ Ալպինիստ եմ կասկածել։ Ես կան աղջիկը։ Բայց ինձ թվում է, եթե ճշտման հարց տա, հասկացի ինձ։ Պարոն խաղավար, մենք պատրաստ ենք։ Լսում եմ ձեզ։ Նայրա Կարապետյանն է պատասխան։ Լսում ենք ձեզ։ Հարց կարելի է կրկնել։ Մի քանի տարի առաջ Նյու Յորքի մանկական մի հիվանդանոց երեխաներին ուրախացնելու նպատակով խնդրեց վտանգավոր մասնագիտություններից մեկի ներկայացուցիչներին սուպեր հերոսների հագուստ հագնել։ Ինչով էին զբաղվում այդ մարդիկ։ Այդ մարդիկ հիվանդ երեխաների հիվանդասենյակներ, պատուհաններից փորձում էին ինչ-որ մուլթերոսներով ուրախացնել պատուհանների հասնելու համար, օգտագործելով իրենց մասնագիտական հմտությունները։ Իսկ որն էր այդ հմտությունները։ Բարձր հարկերի պատուհաններին ունենալ մասնագիտությունը կամ ալպինիստեին, կարծում եմ ալպինիստեին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մի քանի տարի առաջ ամերիկյան մանկական մի հիվանդանոց երեխաներին ուրախացնելու նպատակով խնդրեց վտանգավոր մասնագիտություններից մեկի ներկայացուցիչներին սուպեր հերոսների հագուստ հագնել։ Այդ մարդիկ, ուշադրություն էկրանին, պատուհանների լվացողներ էին, ովքեր հիվանդանոցի տնօրինության խնդրանքով իրենց աշխատանքային պատասխանությունները կատարեցին սուպեր հերոսների զգեստներով։ Ալպինիստն եմ, որ պատուհանները դրսից խաղանալ նման։ Նայրա, դուք ճիշտ եք պատասխանել։ Այո, ես համարում եմ, որ ճիշտ։ Այո, ճիշտ։ Ամբողջությամբ կարագրեցիք, ինչ ունեմ, որ պատուհանները դրսից լավ։ Իսկ ով ասաց, որ պատուհանները ալպինիստ չեն։ Բան հաղորդավար, քանի որ հարցի մեջ չկար մասնագիտության նշելու անհրաժեշտությունը, կարծում եմ, այո, ճիշտ ենք պատասխանել։ Ինչով էին զբաղվում այդ մարդիկ։ Պատուհաններից ներս զվարճացնում էին երեխաներին։ Դալիճում ներկա է հեռուստադիտողների շահերի պաշտպան, Յունիբանկի
Hama պատասխանության գծով տնորեն Լևոն Գրիգորյանը, մենք բարի երեկո, պարոն Գրիգորյան. Ես կփորձեմ լսել պարոն Գրիգորյանին. Որպես իրավաբան պատասխանեմ, թե որպես սուղակի մարդ. Որպես իրավաբան եւ որպես հերոստատիտոների շահերի պաշտպան. Որպես իրավաբան հարցի մեջ չկար, թե ինչ մասնագիտության տեր մարդիկ էին այդ մարդիկ. Եվ որպես ուղղակի մարդ հաշվի առնելով որ մարտի 8-ն է եւ կարծում եմ պետք է փոքրիչ նվեր անել եւ հավասարեցնել հաշիվը։ Պարոն Գրիգորյան, հարց տվողն էլ եք ին Ժաննա Ադամյանը, իր համար էլ է մարտի 8-ը։ Չէ, պրովոկացիոն հարցեր եք տալիս։ Ոչ, ես համարում եմ որ պետք է հավասարեցնել հաշիվը։ 1-1 Տիկնայք եւ պարոնայք, մեր դահլիճում ներկա է PMI Science գիտահետազոտական կենտրոնի արտաքին կապերի եւ հաղորդակցությունների գործադիր Գարիզետա Չախոյանը, բարի երեկո Տիկին Չախոյան։ Հայեր ձեզ պարոն հաղորդավար։ Դուք նշում եք, որ PMI Science-ի համար շատ կարեւոր նշանակություն ունեն կայունությունն ու շրջակա միջավայրի պաշտպանությունը։ Ինչ քայլեր եք կատարում այս ուղղություններով։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում ուզում եմ ասել, որ կայուն զարգացման գաղափարը ներդրվում է մեր բիզնեսի բոլոր մոդելներում, ինչպես նաև կայուն զարգացումը մենք բացի նրանից, որ կայուն զարգացման գաղափարը ներդրում ենք մեր բիզնեսի բոլոր գործառույթներում, նաև կիսվում ենք գիտելիքով հայ բիզնես համայնքի եւ հասարակության հետ։ Շատ վառ օրինակ է մեր circular նախագիծը, որը ենթադրում է, որ հաճախորդները պետք է վերադարձնեն մեզնից գնված ապրանքները մեզ յետ վերամշակման համար։ Դրանով իսկ նպատակ ունենք կրթել հասարակությանը, որպեսզի նրանք լինեն ավելի պատասխանատու շրջակա միջավայրի նկատմամբ, ինչպես նաև ճիշտ իմանան, զինված լինեն գիտելիքներով, ինչպես վերամշակել թափոնները։ Շնորհակալություն Չախոյան, իսկ մենք շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Լիլիթ, այո, տարիներ շարունակ մեր հեռուստաակումբում տղամարդկանց կոլեկտիվ եք ղեկավարել, իսկ այսօր հանդես եք գալիս կանանց թիմով, որոնք են միայն կանանցով խաղալու թերություններն ու առավելությունները։ Մի մտածի նոր պատասխանել, բայց ճիշտն ասած ես տարբերակում չեմ տնում որևէ սերերի միջև այս խաղի մեջ, այնպես որ չեմ կարող ասել տարբերություն։ Բանալի ապտայտություն։ Ձեր դեմ խաղում է Արտակ Թադևոսյանը, գործարար Մոսկվայից։ 2024 թվականի հունվարին հանրայիտ ֆուտբոլիստ Լեո Մեսին նկարահանվեց Սաուդյան Արաբիայի կառավարության պատվիրած գովազդային հոլովակում։ Ինչպես տեսնում եք, հոլովակում Մեսին գնդակով, հերթով հարվածում եւ կոտրում է Սաուդյան Արաբիայի հետ կապված տարբեր կարծրատիպերի գրությամբ պատեր։ Կարծրատիպերը հետեւյալն են. միայն անապատ է, գրեթե ոչինչ չի տեղի չի ունենում, փակ մշակույթ և այլն։ Ուշադրություն հարցը. Իսկ ինչ է տեղի ունենում, երբ Մեսին մոտենում է պատին, որի վրա գրված է «Աղջիկները չեն կարող արտահայտությունը»? Ժամանակ։ Պատրաստ է պատասխանը։ Լսում ենք ձեզ։ Ես եմ պատասխանում։ Մոտենում է աղջիկ և գնդակը խփում է ինքը։ Girls can't play football, օրինակ։ Մասնակցության մասին է ֆուտբոլային։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Երբ Մեսին մոտենում է պատին, որի վրա գրված է «Աղջիկները չեն կարող» կարծրատիպը, նրա փոխարեն գնդակին մոտենում է տեղացի մի աղջիկ, որը հուշք ու արվածով կոտրում է այդ կարծրատիպով պատը։ 2-1 և Լիլիթ Թումանյանը խնայում է 1 րոպե իր թիմի համար։ Իսկ մեր խաղին ներկա է Իտալ Սոլար ընկերության մարքեթինգի բաժնի ղեկավար Ջուլիետա Նիկողոսյանը։ Բարի երեկո, արգելի Ջուլիետա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Ջուլիետա, ինչ առավելություն ունի արևային կայանից ստացած էլեկտրաէներգիան ավանդական աղբյուրից ստացվածի նկատմամբ։
Ավանդական աղբյուրից ստացված էլեկտրաէներգիայի յուրաքանչյուր կիլովատժամի համար սպառողը պարտավորվում է վճարել։ Մինչդեռ արևային կայան ձեռք բերելուց հետո էլեկտրաէներգիայի օգտագործումը դառնում է բոլորովին անվճար։ Ինչ վերաբերում է կայանի հետ գնմանը, ապա դա տևում է ընդամենը 3-4 տարի։ Բացի այդ, միանալով կանաչ էներգիան նախընտրողների համայնքին, մենք պահպանում ենք մեր մայր բնությունը, քանի որ զսպում ենք CO գազի և մի շարք այլ վնասակար տարերի արտանետումները։ Կարծում եմ առավելությունը ակնհայտ է։ Շնորհակալություն, Ջուլետա, իսկ ես ավելացնեմ միայն, որ այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտողը կստանա 100,000 դրամի նվերքարտ Իտալ Սոլար ընկերության կողմից։ Շարունակում ենք խաղը 4-րդ խաղափուլ։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր հարցերը կարող եք ուղարկել հետևյալ հասցեով. Երևան, Եղվարդի խճուղի 1, Արմենիա հեռուստատեսություն, ինչ, որտեղ, երբ հեռուստախաղին, կամ info@piart.am էլեկտրոնային հասցեով, ինչպես նաև tvigra.am կայքի միջոցով. Այն նամակները, որտեղ տեղեկատվության աղբյուրը և ձեր հեռախոսի համարը նշված չեն լինի, չեն դիտարկվի մեր խմբագիրների կողմից։ Ձեր դեմ խաղում է Հասմիկ Ղուկասյանը, մենեջեր Երևանից, շվեյցարացի տենիսիստուհի Տիմեա Բաչինսկին, պատասխանելով հարցին, թե ում է երկրպագում Ռոջեր Ֆեդերեր Ստեն Վավրինկա մրցավեճում, մի յուրահատկություն է հիշատակել։ Ուշադրություն հարցը, ինչ յուրահատկության մասին է խոսքը։ Ժամանակ։ Արտակին տես գեղեցիկա Ֆեդերերն էլա չի շվեյցարացի։ Կարողանա ասի։ Ու նա տարբերական ու անունը պես կարա հիշի։ Բայց ինքը տենիսի չէ, բայց ինքը լա Բաչինսկի է։ Հավանական որ իր մարզիչներն են եղել կամ ինչ որ կերպ նա կարող է ելնել կարողանա հաղթել։ Կարող ավելի պրիմիտիվ մազեր, ուցե մազեր, ինչ որ վառ գլխով մազեր։ Ես Վավրինկայի արտակինը չեմ հիշում։ Յուրահատկություն։ Յուրահատկություն, որը առաջին բանը վիզուալն է, յուրահատկությունը կարող Պարտադիր չի, պարտադիր չի։ Չէ, կարող անասա։ Իսկ ինչի ազգությունը չեմ ուզում դիտարկենք, Ֆեդերերն էլա շվեյցարացի, բայց եւ Վավրինկան չի։ Բայց հակամարտության մեջ որնա յուրահատկությունը, իրենց հակամարտության մեջ թե ով ինչ ձայնով է։ Ով հաղթի իրանը։ Իրան, ով ինչ տնքոց է հանում։ Ինչ գիտեմ, լավ տարբերակ։ Որտեղ տենիսիստները ունեն այդ տնկարան գրավիչ լինի։ Ով ավելի երանդով է խաղում։ Գիտեմ։ Ես տենիս չեմ սիրում։ Կանա որ բանը։ Տիկին Թումանյան, ով է պատասխանում։ Նազենի Հովանեսյանը շատ հետաքրքիր տարբերակ ունի։ Ինձ դուր է գալիս այդ տարբերակը։ Լսում ենք ձեզ, Նազենի։ Իմ տարբերակը քաոսից ընտրած ինչ-որ փոքր հյուլե է։ Ես կարող եմ խնդրել հարցը կրկնել։ Իհարկե։ Շնորհակալ եմ։ Շվեյցարացի տենիսիստուի Տիմեա Բաչինսկին, պատասխանելով հարցին, թե ում է երկրպագում Ռոջեր Ֆեդերեր Ստեն Վավրինկա մրցավեճում, մի յուրահատկություն է հիշատակել։ Ինչ յուրահատկության մասին է խոսքը։ Մենք ենթադրում ենք, հնարավոր է նա առանձնացրել է խաղացողների բարձր ձայնով գոռոցը հանելու յուրահատկությունը, այսինքն passion-ով կրկով խաղալու յուրահատկությունը, գուցե։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ճիշտ ասած, ինձ թվում էր Լիլիթ այս հարցին ավելի հեշտ կպատասխանի։ Տիմեա Բաչինսկին որտեղից է Լիլիթ? Շվեյցարիա։ Ռոջեր Ֆեդերերը որտեղից է? Էլի։ Ահա, հայրենակից է։ Ստեն Վավրինկան որտեղացի է? Շվեյցարացի։ Շվեյցարացի։ Էլի։ Չկարողանալով պատասխանել հարցին, թե ում է տալիս նախապատվություն իր երկու հայրենակիցների մրցավեճում, շվեյցարացի տենիսիստուին հիշատակեց հայտնի Շվեյցարիայի չեզոքությունը, նեյտրալիտետը, նա նեյտրալ է, 2-2, Հասմիկ Ղուկասյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Տիկնայիք և պարոնայիք, իսկ մեր դահլիճում ներկա է
տեղեկատվական հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միության գործադիր տնօրեն Էդվարդ Մուսայելյանը։ Բարի երեկո, պարոն Մուսայելյան։ Բարի երեկո, պարոն խաղավար։ Պարոն Մուսայելյան, ինչ գործառույթներ ունի ձեր միությունը եւ որոնք են առաջնահերթությունները։ Շնորհակալ եմ նախ առաջինը պարոն հաղորդավար ինձ տեղ հրավիրելու համար, մեծ պատիվ է, նաև ողջունում եմ բոլոր կանանց եւ աղջիկներին տոնի կապակցությամբ։ Մեր միության գործառույթներն են հիմնականում լայնորեն կիրառությունը տեխնոլոգիաների, բիզնեսի եւ տնտեսության տարբեր ոլորտներում։ Մեր երազանքն է ունենալ խելացի երկիր, իսկ խելացի երկիր ունենալու համար մենք պետք է լայնորեն կիրառենք տեխնոլոգիաները եւ որպես քաղաքացիներ եւ որպես բիզնես եւ պետք է տեխնոլոգիաները կիրառենք տնտեսության տարբեր ճյուղերում։ Մեր միությունը բազմաթիվ ծրագրեր ունի, մասնավորապես կրթական հատվածում։ Մենք շուտով հուսով ենք, որ պետք է ներդրենք արհեստական բանականության կրթական ծրագիրը ավագ դպրոցներում եւ ունենք ամենամյա խոշոր միջոցառում, որի անունն է Silicon Mountains, նոյեմբերի 15-ին խոշորագույն մեր տեխնոլոգիական միջոցառումն է լինելու Dwin Music Hall-ում եւ հուսով եմ, որ ինչպես նախորդ տարիները մեծ շուկով նաեւ այս տարի ենք ունենալու բազմաթիվ լավ հյուրերով միջոցառում։ Այսքան է երևի, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Անցյալ տարի նոյեմբերին բավականին հետաքրքիր միջոցառում անցավ, հուսով ենք, որ այս տարի էլ կլինի, պարոն Մուսայելյան։ Շարունակում ենք խաղը 5-րդ խաղափուլ։ Նազենի։ Այո։ Դուք տարիներ շարունակ վարել եք ամենախելացին ինտելեկտուալ հեռուստան նախագիծը, որը միշտ շատ բարձր եք գնահատել։ Կարոտում եք նախագիծը։ Շատ եմ կարոտում եւ կարոտում եմ այն մտքի հոսանքները, որոնք ստեղծում էին այդ խաղի ընթացքում։ Ես ուզում եմ նշել, որ այսօր այստեղ ներկա են նաև իմ երեխեքից, որոնց տեսնելով շատ ուրախացա, եւ ուզում եմ ասել, որ ամենախելացին նախագծի մասնակից հերոսներ ենք ունեցել եւ ունենք, ու երեխաները ոչ միայն մտքով էին ուժեղ, այլև ոգով, համրությամբ եւ հայրենասիրությամբ։ Շնորհակալություն, Նազենի, շնորհակալություն այդ նախագծի համար։ Ձեզ շնորհակալություն, դուք մեծ ներդրում ունեք այդ նախագծի կայացման գործում։ Միասին ամեն ինչը։ Ձեր դեմ խաղում է Լուսինե Մկրտչյանը, մանկավարժ Երևանից։ Ուշադրություն, Սև Արկղ։ Ու տեստը, որը գտնվում է Սև Արկղում, ունի հունգարական ծագում։ Բայց այն հաճախ են պատրաստում նաև հայ տնային տնտեսուհիները։ Այն չունի ճշգրիտ բաղադրատոմս, յուրաքանչյուր տանտիկին իր ձևով է պատրաստում։ Գերմանիայում օրինակ դրան երշիկ կամ ներփերշիկ են ավելացնում, Հունգարիայում ձու, Ֆրանսիայում սմբուկ կամ դդմիկ, Ռուսաստանում գազար, սակայն պղպեղն ու լոլիկը որպես կանոն հաստատ ունեն մնում դրա բոլոր բաղադրատոմսերում։ Այն կարելի է մատուցել եւ որպես խավարդ և որպես առանձին ուտեստ։ Ուշադրություն հարցը։ Ինչ է Սև Արկղում ժամանակ։ Ստամբուլյան հունգարական ռատատու գուլյաշ, որը կարա։ Հայկական ո՞րն ա բադրա։ Բան, աջապ սանդալ բոզարշ, չգիտեմ։ Մի բան ասեմ, մերեց կար հայերը սարքում են, մերեց էր։ Ֆարշիրով էլ։ Չէ, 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 չէ։ Գազար ու բանը լոլիկը կտրտած, հապաղբեղը բանով։ Բայց այդ հունգարական։ Այս հունգարան հունգարական ամենահայտի տոլմայի ինչ որ աջապ սանդալ։ Աջապ սանդալ հունգարական ուտեստը բոլի Լիլիթ, ժամանակ, հիշեցնեմ, որ դուք ունեք լրացուցիչ րոպե, որը ի դեպ հենց դուք էլ բերել եք։ Դա չեմ ուզում ես հարցի համար օգտագործել լրացուցիչ րոպե։ Ձեր գործն է, ձեր իրավունքն է։ Չեմ նկատում, որ մեզ ինչ-որ մի բան պակասում, որ մենք ճիշտ պատասխանի դուրս գանք, քանի որ
Տարբերակներից մեկը ես կընտրեմ, ռիսկը իմ վրա կվերցնեմ, որովհետև տարբերակ հնչեց, որ դա գուլյաշն է որպես հունգարական, բայց դրա հայերեն արտացոլումը, ես չգիտեմ, ճշգրիտ ձևը, բայց աջապսանդալի պես մի բան է։ Ձեր պատասխանը։ Հունգարական որ ու տեսներ, եթե հունգարական որ ու տեսներ, ուրեմ գուլյաշներ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պղպեղով, լոլիկով, սոխով, երբեմն նաև այլ բաղադրիչներով հայ տանտիկինները պատրաստում են, բացենք սևարկղը։ Լեչո! Շատ հունգարական անուն է լեչոն! Աջիկա ասեցիք, երբ ասեցիք աջիկա, ինձ թվաց արդեն լեչոյին դուրս կգաք։ Լուսինե Մկրտչյանը բերում է երրորդ միավորի թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունի Բանկից։ Շարունակում ենք խաղը, 6-րդ խաղափուլ։ Լիլիթ։ Լիլիթ, դուք կոնսերվատորիայի շրջանավարտ եք, այսօր էլ ղեկավարում եք մի ռադիոկայան, որը մասնագիտացված է ջազի ժանրում։ Այո։ Դուք իհարկե մասնագիտացված եք երգեհոնի, դարամասին խոսել ենք ասել ենք։ Նաև։ Իսկ որոնք են ձեր սիրելի երաժշտական ուղությունները։ Ցանկացած գրագետ երաժիշտ երբեք չի առանձնացնում ոչ, որովհետև նա խնդրում է բոլոր ոճերի որակյալ երաժշտությունը։ Ես ձեզ հետ երևի թե չեմ կարող համամիտ չլինել, թեև ես երաժիշտ չեմ։ Շնորհակալ եմ։ Ձեր դեմ խաղում է Սլակի ուղությամբ Հերմինե Նուրիջանյանը, ֆինանսիստ Աբովյանից, կինոօպերատոր Ալբերտ Յավուրյանի դուստրը Շուշանիկը պատմում է, որ մի անգամ հորը համոզել էր իրեն նկարահանել որևէ ֆիլմում, հայրն էլ չէր մերժել։ Մենավոր ընկուզենի ֆիլմում կա մի տեսարան, որտեղ գյուղի դպրոցում տարբեր դասարանների երեխաներ են նստած։ Շուշանիկն էլ նստել էր նրանց կողքին։ Երբ Ալբերտ Յավուրյանն արդեն պատրաստվել է նկարահանել այդ դրվագը, նա հանկարծ նայել է Շուշանիկին և մտափոխվելով ասել. «Բալիկ ջան, դուրս արի կադրից»։ Ուշադրություն, հարցը. Ինչպես է Ալբերտ Յավուրյանը դստերը բացատրել իր անսպասելի որոշումը։ Ժամանակ։ Ձեզ ավելի մեծ դեր է։ Ընթանում է ուրիշ աչքերով, ինքը օպերատորի վրա նայում է ուրիշ աչքերով, ինքը տեսնում է հորը, ինքը պետք է չտեսնի հորը, այսինքն շեղում է կադրը։ Հա, հա, ինքը ճան։ Երկու տարբերակ կամերիկը, որ ինքը երեխայի վրա է կենտրոնանում, երկրորդը, որ երեխան տեսնում է, տարբերվում է հայը։ Երեխան տեսնում է հատ տարբերակ, բայց ինձ թվում է եկեք ուրիշ վերսիա, ձեզ ավելի մեծ դեր է սպասում երեխաների միջոցով։ Տարբերվում է, մյուս երեխան, բայց հայտարարում են, որ հայացքով չեր նայում։ Չէ, չէ, չէ։ Հայացքը երևի պիտի։ Հա, գուցե, գուցե Յավուրյան ուղղակի սովոր էր, որ պետք է կանգնի տեսախցիկից այն կողմ, իսկ տեսնելով իր դստերը տեսախցիկից այս կողմ գալի համար։ Ինքը սուբյեկտի վերաբերմունք էր ցուցաբերում երեխային նկատմամբ, ինքը կադրի մեջ ինչ-որ բան տեսավ։ Երեխայի հայացքը հիմնավորում ինչու է ասել աղջկան։ Որ հայացքը ուրախացել է, ուրախ։ Տեսնում է, որը տեսնում է, նկատում է տեսախցիկը, որը խանգարում է կադրին։ Լիլիթ, հիշեցնեմ, որ բացի մեկ րոպեից դուք հիմա արդեն ունեք նաև դահլիճի օգնության հնարավորություն, որովհետև պարտվում եք հաշվի մեջ։ Մենք ունենք տարբերակ պատասխանի, բայց պատասխանում են ազեն։ Լսում ենք։ Բայց դուք զգացիք, դիմում ենք դահլիճին, թե չէ, պատասխանում են ազեն։ Մեկը վատ ամեն, ես եմ պատասխանում։ Խնդրում եմ նորից կկարդակ հարցը, բան հաղորդը։ Իհարկե, նազենի։ Կինոօպերատոր Ալբերտ Յավուրյանի դուստրը Շուշանիկը պատմում է, որ մի անգամ հորը համոզել էր իրեն նկարահանել որևէ ֆիլմում, հայրն էլ չէր մերժել։ Մենավոր ընկուզենի ֆիլմում կա մի տեսարան, որում գյուղի դպրոցում տարբեր դասարանների երեխաներ են նստած։ Շուշանիկն էլ նստել է նրանց կողքին։ Երբ Ալբերտ Յավուրյանն արդեն պատրաստվել է նկարահանել այդ դրվագը, նա հանկարծ նայել է Շուշանիկին և մտափոխվելով ասել. «Բալիկ ջան, դուրս արի կադրից»։
ինչպես է Ալբերտ Յաբուրյանը դստերը բացատրել իր անսպասելի որոշումը, լսում ենք ձեզ, Նազենի։ Գիտեք, մենք իսկապես շատ տարբեր պատասխաններ ունեինք, տարբերակներ, բայց ես պատիվ եմ ունեցել ճանաչելու Յաբուրյանին, իր գործի մեծ վարպետեր եւ նկատում էր ամենաաննշան տարբերությունն անգամ։ Մենք ունենք այսպիսի տարբերակ հարցին, քանի որ ընդգծվում է գյուղի դպրոցի նկարահանման պահը եւ մենք խոսում ենք թթենու մասին, ենթադրվում է, որ քաղաքային դպրոցահասակ երեխան էապես տարբերվում էր գյուղի դպրոցի երեխաների մեջ նստած իր վարվելակերպից, զուտ այդպես վարքագծից, այդ մի տարբերակն է, եւ մյուսն էլ, որ նա ամեն դեպքում նկատում էր տեսախցիկի հետևում կանգնած իր հորը, որը հայր էր եւ չէր կարող լինել աներևույթ մի բան, այսինքն երկողմանի էրոր էր գնում։ Հիմա որ տարբերակը, Նազենի, ձեր սիրտը որին է կպնում։ Իմ սիրտը կարող է ցանկացածին կպնել, ձեր սիրտը որին է կպնում։ Եկեք փորձենք առաջինը ընդգծել, առաջին տարբերակը, որ գյուղի դպրոցի երեխաների հետ կապված Յաբուրյանը տեսնում էր տարբերությունը եւ աղջկան դստերը այդպես բացատրեց, որ երևում է, որ դու այս դասարանից չես, կոպիտ ասած։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Նայելով դստերը, Ալբերտ Յաբուրյանն ասել է նրան. Գյուղի երեխաներն այնպես կարմրաթուշ տեսք ունեն, իսկ դու այնպես գունատ ես, որ միանգամից երևում է, որ գյուղի երեխա չես։ Նազենի Հովանիսյանը բերում է երրորդ միավորը իր թիմին եւ հավասարեցնում հաշիվը. 3-3 Ոյս ի՞նչ հավասար ենք։ Դիտնայք եւ պարունայք։ Մենք արդեն զրուցել էինք պարոն Գրիգորյանի հետ, արդեն ասել էինք, որ մեր դալիճում ներկա է Յունիբանկի համապատասխանության գծով տնօրեն Լևոն Գրիգորյանը։ Եվս մեկ անգամ բարի երեկո, պարոն Գրիգորյան։ Նորից բարև ձեզ, պարոն Խաղաղապահ։ Ինչպես կգնահատեք այս պահին խաղը, պարոն Գրիգորյան, խաղի սկզբին փորձեցիք օգնել կանանց մարտի 8, իսկ այս պահին նախ եկեք մի հատ ծափահարենք, հա, մեր կանանց շնորհավորենք իրենց գարնանային այս տոնի կապակցությամբ։ Խաղը բավականին լավն է, կա շատ հետաքրքիր դրայվ եւ տեսնենք ինչ կստացվի վերջում։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը, 7-րդ խաղափուլ։ Նազենի, Աջան, դերասանները որպես կանոն չեն սիրում, երբ իրենց հարցնում են, թե որն է իրենց լավագույն դերը, քանզի գտնում են, որ անգամ էպիզոդիկ դերն էլ շատ կարևոր է։ Դրա համար ես այլ հարց կտամ. Կինոյում կամ թատրոնում ձեր կերտած կերպարներից ո՞րն է ամենաշատը համապատասխանում ձեր տեսակին, ձեր ներքինին։ Վստահ կարող եմ ասել 100% բոլոր դերերը։ Եթե ես խաղում եմ այդ դերը, ուրեմն այդ դերը այնքան է իմը, որ ես չեմ կարող տարանջատել ինձնից այդ դերի շրջանակում։ Եվ մի բան էլ ասեմ, սովորաբար մի քիչ ինքնակնդադատ դերասաններն են Ռուդիկ Գալստյան որոշում, որն է լավ, որը վատ, այսինքն դու կամ խաղում ես այդ դերը, կամ չէ։ Ես իմ կողմից ընդհանրապես կարող եմ ասել, իհարկե սա շատ սուբյեկտիվ է եւ շատ ափսոսում եմ, որ այդ ներկայացումը շատ քիչ խաղացվեց, խոսքը արագ եղեցիկի մասին է, որտեղ դուք Շամիրամ էիք խաղում։ Շնորհակալ եմ։ Իդեպ այդտեղ երևի թե բոլորն էին շատ, որովհետև այդտեղ Մարջանն էլ էր ֆանտաստիկ խաղում, դուքել Խորենն էլ։ Ձեր դեմ խաղում է ոսկե արծվի մրցանակակիր Ռուդիկ Գալստյանը, Թոշակառու Բերդ քաղաքից։ Ուշադրություն էկրանին։ Այնինչ գտնվում է կուլիսների հետևում, այս նկարներում պատկերված է ճիշտ այնպես, ինչպես հնչում է տարբեր լեզուներով։ Ձեզնից ձախ, առաջին նկարում անգլերեն, մեջտեղում երկրորդ նկարում ֆրանսերեն, եւ ձեզնից աջ երրորդ նկարում գերմաներեն։ Ուշադրություն հարցը. ինչ է կուլիսների հետևում։ Ժամանակ։ Так, Катин. Катин Дроп. Дроп. Ага. Инч? Катин Дроп. Ага, ага, франсере. Ага, Низак. Низак. Низак это вещь. Нет, нета. Низака. Нета, Низака, инч порая, сур цайра. Германерен моцакалакочка. Дельни, шапчи тарбе. Деланглерена.
Լավ, դրոփով ծողի չկա որ դրոփով բելով ավարտվող։ Հա, դրոփը։ Բել, արոպա, աղեղ։ Հենետա, դրոփա։ Դրոփ։ Ավա դրոփ չի, թե դրոփ։ Ինչ է կուլիսների հետ։ Ռեյն, իսկ կարող է արցունք, հա, թե չէ, դրոփ։ Չէ, կաթիլ, կաթիլ, արցունքն է, արցունքն է դրոփ, ըստեյության տարբերություն չկա լեզվական։ Այսինքն այդ բառը սկսվում է դրոփով։ Հա, կարող է շորջան, չէ, հասկացան, բառը խաղա, պետք է կիսատ եզրույթ զանգ, զանգ, գուցե alarm, այսինքն եթե ընդեղա մեծ է, չեն կարացե դնեն յաշիկի մեջ։ Մի ֆակտ։ Կարող է մոլորացնել։ Օգնություն է, իհարկե, արի դալի։ Տեսնենք, դալիջի օգնություն։ Պարոն խաղավար, դիմում ենք դահլիճի օգնություն։ Չէ, դահլիճի օգնության դուք չեք կարող դիմել, որովհետև արդեն հավասար է հաշիվը Լիլիթ։ Ունեք 1 րոպե, դա կարող եք վերցնել։ Հա։ Դա, ուրեմն վերցնում ենք եւ խնդրում ենք կրկնել հարցը։ Իհարկե։ Այն, ինչ գտնվում է կուլիսների հետևում, այս նկարներում պատկերված է ճիշտ այնպես, ինչպես հնչում է տարբեր լեզուներով։ Ձեզնից ձախ, առաջին նկարում անգլերեն, մեջտեղում երկրորդ նկարում ֆրանսերեն եւ ձեզնից աջ երրորդ նկարում գերմաներեն։ Ինչ է կուլիսների հետևում ժամանակ։ Ոչ թե այս երեք պատկերների միացությունը, մի բառը ամեն լեզվով մի կերպ պահանջում։ Հոլ, ջոբ։ Ինչն է որ մեծ հնչողությունը։ Իսկ ինչ որ զնգոց կարող է լինի, կաթիլը ոնց է ծնվում։ Պակ, ինչ որ զնգոց է, զանգ, մի րոպե, այսինքն ինչ որ բան է, որը հայերեն Ինչ որ բան կարող է որ զանգ են տալիս, որովհետև դա կաթիլը կաթվում է, որ հան հեռավորություն։ Գուցե հեռախոս։ Բոլորը ինչ որ շարժման հետ են կապված, կաթիլը կաթվում է, նետը գրակում է, հեռախոս կարող է զանգում է, բառը կապ ունի։ Բառը, բառը, դրոփ։ Հնչում է, ասում հնչում է ճիշտ այնպես, շարժը շարժում է։ Dropbox։ Մի րոպե, դրոփ։ Ժողով Dropbox ունի հեռախոսը, կարող է ամեն դեպքում դա հեռախոսն է, կարող է շատ սխալ կողմից։ Ուրիշ տարբերակ չունենք։ Չունենք։ Չէ, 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 կարող է շատ ապուշ բան եմ ասում, մի րոպե մտածեմ։ Համակարգ։ Չունենք ժամանակ մտածել։ Չէ, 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 չէ։ Ժամանակ, Լիլիթ։ Պատասխանում է միակ մարդը, ով տվեց տարբերակ։ Եվ ո՞վ է։ Նազենին։ Նազենի, լսում ենք ձեզ։ Գիտեք, մեզ իհարկե շատ է խանգարում այս երկու լեզուների չիմացությունը, այդ բարագայն գերմաներենով էս բարի ու ֆրանսերենով նիզակի կամ նետի չիմացությունը ծայրի, սուր ծայրի։ Դե մտածում ենք, որ կարող է հեռախոս է, որտեղ drop բարից Dropbox, այսինքն ինչ որ սուր զանգ, զանգը կա հեռախոսի մեջ, ինչ որ կերպ մտածեմ, գուցե դա հեռախոսն է։ Բայց շատ աբսուրդ տարբերակ է, համաձայնը։ Այնուամենայնիվ հեռախոս։ Դե գոնե։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այդ երեք նկարի մեջ դուք նկատեցիք կաթիլը, նկատեցիք նիզակը, նկատեցիք զանգակը։ Բայց տակի լենտաներ, դրոշ, դրոշ։ Չէ, չէ, մի վարկյան, մի վարկյան։ Մի վարկյան, մի հատ։ Դրոշներ են։ Չէ, ինչ կա, ձյունը կա։ Բայց ձյունը ուրա։ Բասախ ձյունը այդ սպիտակը։ Առաջին նկարում տեսնում ենք ձյան վրա թափվող կաթիլ, Snowdrop, մեջտեղում նիզակը խոցում է ձյունը, պեղս ներ, իսկ երրորդ նկարում ձյունը զանգակ է պատկերված, զնե գլոքեն, կուլիսների ետևում սիրելի Նազենի, ծնծաղիկ է, այս ծաղիկները եւ նվիրում ենք ձեզ։ Մի բան ասեմ։ Այո։ Հեռախոս տարբերակ ավելի լավն է։ Հեռախոս Բարոն հաղորդավար, մի բան ասեմ, հեռախոս տարբերակ ավելի լավ է, որտեղ գոնե դրա մեջ ծնծաղիկ էլ կա։ Շնորհակալություն։ 4-3 Հոգուտ հեռուստադիտողների Ռուդիկ Գալստյանը բերում է 4-րդ միավորի թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Յունիբանկից։ Մի բան էլի հարցնեմ։ Ունեիք։ Ունեիք։ Ոչ ոք չուներ, բայց իմ անունն է դուրս գալու, որ ես չար պատասխանեմ։ Իսկ մենք շարունակում ենք խաղը։ 8-րդ խաղափուլ։ Արուսի, այո։ Դ
Դուք առողջ ապրելակերպի ջատագով եք եւ մոտիվացնում եք կանանց, որոնք ցանկանում են ունենալ այն արտաքին տեսքը, որի մասին երազում են։ Իսկ ինչպես առաջացավ համացանցում կանանց հետ խորհուրդներով կիսվելու գաղափարը։ Քանի որ ես ինքս ունեմ երկու այնպիսի մասնագիտություն, չաշված եմ երրորդը, որը որ ինձ թույլ է տալիս գիտակից ճիշտ ձևով կանանց ուղղորդել դեպի իրենց ավելի առողջ տեսքը եւ առողջ լինելը, որոշեցի անվճար, լիովին անվճար նրանց օգնել, եթե ես ունեմ ժամանակ, ես փորձում եմ նրանց օգնել։ Իսկ որոնք են ձեր մասնագիտությունները? Կենսաբան, էկոլոգ, բնապահպան, մարքետոլոգ եւ բժիշկ։ Եթե լի չհաշված դիջեյը։ Ձերդեմ խաղում է Լիլիթ Գևորգյանը, լեզվաբան Երևանից։ Բնութագրելով նեոլիթյան դարաշրջանի ավարտից ի վեր աշխարհում գոյություն ունեցող հասարակության հիմնական կառուցվածքը, անգլիացի հայտնի գրող Ջորջ Օրվելը մարդկանց բաժանում է բարձր, միջին եւ ցածր դասերի եւ պնդում է, որ այս երեք խմբերի նպատակները միանգամայն անհամատեղելի են։ Այսպես բարձր դասի մարդկանց նպատակն է մնալ իրենց տեղում։ Միջին դասի մարդկանց նպատակն է տեղերով փոխվել բարձր դասի հետ։ Ուշադրություն հարցը. իսկ որն է Օրուելի կարծիքով ցածր դասին պատկանող մարդկանց նպատակը ժամանակ։ Բարձր դաս կամ բարձրանալ, ճանգել ավելի երկեր, բարձրանալ, ճանգել ավելի բայց ոչ մեջտեղին, վերևինին։ Ո՞վ է պատասխանում, Լիլիթ։ Ես լսում եմ։ Թիմը համաձայն չի, բայց ինչ որ բան ինձ հուշում է, որ դա ճիշտ պատասխան է։ Ցածր խավերի ներկայացուցիչները մինչդ ուզում են գահանկեցանել իրենցից վերև գտնվող ներկայացուցիչներին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Որպեսի բոլորը միևնույն դիրքը ունենան, Լիլիթ, այո, ուզում են գահանկեցանել, որպեսի բոլորը միևնույն դիրքը ունենան։ Չորս, Լիլիթ Թումանյանը բերում է 4-րդ միավորը իր թիմին։ Նորից չունենք։ Այս պահին, այո, կրկին չունենք։ Բայց հետաքրքիր ենք խաղում։ Տիկնայք եւ պարոնայք, մեր դալիճում ներկայ է Լիգային Շուրանս ապահովագրական ընկերության մարքեթինգային հաղորդակցումների դեպարտամենտի ղեկավար Էմմա Մաժարովան։ Բարի երեկո, Տիկին Մաժարովա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Լիգային Շուրանս կազմակերպությունը հովանավորել է Հայաստանում իրականացվող տիեզերական ծրագիր։ Կծանոթացնեք մեզ այդ ծրագրին, Տիկին Մաժարովա։ Պարոն հաղորդավար, դա շատ սպասված իրադարձություն է։ Հայաստանը հյուրընկալում է այս տարի Մարսի անալոգային հետազոտական ծրագիրը, բացումը լինելու է մարտի 12-ին։ Հայաստանում կառուցվել է տիեզերակայան եւ 6 անալոգ տիեզերագնացներ, հագնելու են սկաֆանդերներ եւ մեկ ապսով մեկ ուսանալու են այնտեղ։ Տարբեր մարսագնացների եւ ռոբոտոտեխնիկայի միջոցով անցկացնելու են փորձեր, որոնք նպաստելու են Մարսի ապագա հետախուզական առաքելություններին։ Հասկանալի է, բայց ինչու հենց այդ ծրագիրը, Տիկին Մաժարովա։ Դե նման ծրագրերի անցկացումը Հայաստանում բարձացնում է
միջազգային վարկանիշը Հայաստանի եւ իհարկե կա հույս, որ ծրագիրը կնպաստի Հայաստանում ոլորտի զարգացմանը, գիտության զարգացմանը եւ կստեղծվեն աշխատատեղեր։ Շնորհակալություն։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 9-րդ խաղափուլ։ Իզաբելա։ Այո, պարոն հաղորդավար։ Թեև անձամբ կարծես թե առօրյա կապ չունեք լրատվական դաշտի հետ, սակայն շատ լավ եք տիրապետում հատկապես հեռուստատեսության գաղտնիքներին։ Դուք հայտնի հաղորդավար Էրիկ Անթարանյանի կինն եք։ Իսկ ինչ խորհուրդներ է տվել ձեզ Էրիկն այս խաղից առաջ։ Ասես չլարվես, խաղա։ Բայց ոնց որ թե մի քիչ լարվում եք։ Այո։ Լարվել եմ։ Սլակի ուղությամբ ձեր դեմ խաղում է Նայիրի Բաղդասարյանը, ֆիզիկոս Գեխովիտ գյուղից։ 2020 թվականին կորոնավիրուսի համավարակի ժամանակ Բարլե սահմանային քաղաքում գտնվող հագուստի բրենդներից մեկի սրահի միայն կեսներ հասանելի իր հաճախորդների համար։ Այլ կերպ ասած, խանութի սրահի կեսում հնարավոր էր այցելուներ ընդունել, իսկ մյուս կեսում ոչ։ Ուշադրություն հարցը. ինչով էր պայմանավորված այդ հանգամանքը։ Ռիսկի եմ դիմում, պատասխանը պատրաստել Նազենին է պատասխանում։ Լսում ենք ձեզ, Նազենի։ Գիտեք, ինձ սա շատ վառ հիշեցրեց մի լավ պիես, Մրոժեկ, Սլավոմիր Մրոժեկը մի պիես ուներ, տունը սահմանի վրա կոչվում էր, երբ որ տունը հայտնվում էր երկու մոտավորապես այն դիրքում, ինչ որ մեր երկիրն է ներկայումս, երբ տանկեսը հայտնվում է հարևան երկրի սահմանում ու դու չես կարող հատել սահմանը, իսկ կորոնավիրուսի ժամանակ մենք գիտենք, որ փակվել էր, սահմանները փակվել էին, ուստի այս խանութի կեսը ենթադրաբար գտնվում էր, ասենք չիտեմ, Եվրամիության X քաղաքի մյուս սահմանին։ Եվ չէին կարող օգտվել խանութի մյուս կեսից տվյալ այցելուները։ Սահմանները սահմանազատված էր, տարբեր սահմաններում էին գտնվում խանութի երկու կեսերը։ Հասկանալի է։ Բարլե քաղաքն աշխարհագրորեն գտնվում է Նիդերլանդներում, Նազենի։ Սակայն կան 22 բելգիական անկլավներ, որոնք ամբողջությամբ շրջապատված են հոլանդական տարածքով։ Այս սահմաններից մեկն էլ անցնում է բրենդային խանութի միջով, որի մի կեսը գտնվում է բելգիական, իսկ մյուս կեսը հոլանդական տարածքում։ Քանի որ կորոնավիրուսի համավարակի ժամանակ բելգիան ընտրել էր ամբողջական արգելափակումը, իսկ հոլանդիան խելացի արգելափակումը, հոլանդական հատվածում կարելի էր առևտուր անել, իսկ բելիականում ոչ։ 5-4 հոգուտ գիտակների։ Նազենի Հովանիսյանը բերում է 5-րդ միավորը իր թիմին, ինչպես նաև լրացուցիչ րոպե։ Իսկ ես ուզում եմ ասել, Նազենի, որ ինչ որտեղ երբ Գարնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր, լիգային շուրանս ապահովագրական ընկերություն, մեր արևային գործընկերն է Իտալ Սոլար ընկերությունը, խաղի գիտա ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, Գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք և պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կորպորատիվ կապերի դեպարտամենտի ղեկավար Նատալիա Սարգսյանը։ Բարի երեկո, Տիկին Սարգսյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Որքանով տեղյակ եմ, Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունն իր սոցիալական ծրագրերի շրջանակում հատուկ ուշադրություն է դարձրել արցախցիների խնդրին։ Կասեք, ինչ նոր նախագծեր ունեք Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար։ Ну, կարծում եմ, ոչ միայն մեր կազմակերպությունը, այլ նաև շատ այլ կազմակերպություններ այսօր զբաղվում են Արցախ հայերի աջակցության նուհված տարբեր նախագծերի, մեր կոնկրետ վերջին ու ամենակարևոր նախագծերից մեկը էներգետիկների ներգրավումն էր աշխատանքի մեր կազմակերպությունում։ Նաև այս տարի մշակութային ժառանգության պահպանման ուղված մի շարք նախագծեր ենք ուզում իրականացնել, որոնց մասին արդեն հուսով եմ հաջորդ հաղորդումների ընթացքում կպատմենք։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան։
Շարունակում ենք խաղը 10-րդ խաղափուլ։ Գոար։ Այո, բարո, տան հաղորդավար։ Տեղյակ եմ, որ ուսանողական տարիներին ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղի տարատեսակ մրցաշարերի մասնակցության փորձ եք ունեցել։ Ավելի համեստ է փորձս եղել մեկնարկային տարիներին ուսանողական, բայց այո, պատիվ ունեցել եմ։ Ձեր կարծիքով ինչ հմտություններ է մարդու մոտ զարգացնում մեր խաղը։ Արագ կողմնորոշման, տրամաբանության զարգացման, բայց այնուամենայնիվ ընդհանուր տեսական գիտելիքի անհրաժեշտություն հարկավոր է։ Իսկ երբ Լիլիթ Թումանյանը հրավիրեց ձեզ մասնակցելու հեռուստախաղին, ինչ զգացողություններ ունեցաք։ Դե մեծ պատիվ ու արժանա պատվության հարց կար, որովհետև իմ սիրելի խաղերից է։ Ալինա Ավաքյան։ Շնորհակալություն։ Գոհար, ձեր դեմ խաղում է Ալինա Ավաքյանը, քիմիկոս Երևանից։ Ուշադրություն, նկարներ։ Ձեր առջև Դոմենիկո Պուլիգոյի, Լեոնարդո Դավինչի և Ռաֆայել Սանտի աշխատանքներն են։ 2000 թվականի օգոստոսին այս նկարներն իր կայքում հրապարակել է ինտերնետային պարբերականներից մեկը։ Ուշադրություն հարցը. Ինչ իրադարձության էր նվիրված հոդվածը, որն ուղեկցվել էր այս նկարներով։ Ժամանակ։ Ես ենթադրում եմ, կարող է եղել օգոստոսի մասին ենք խոսում, դա Սուրբ Մարիամ Աստվածածի վերափոխման տոնն է, մենք դա կոչում ենք նաև խաղողորդն եք։ Իսկ ասեց որ թվականին է։ 2000 թվականի օգոստոսը։ Ժամանակ, Լիլիթ, ժամանակ, լրացուցիչ րոպե, պարոն հաղորդավար, լրացուցիչ րոպե, ես ընթերցեմ հարցը և տրամադրեմ երկրորդ րոպեն։ Ձեր առջև Դոմենիկո Պուլիգոյի, Լեոնարդո Դավինչի և Ռաֆայել Սանտի աշխատանքներն են։ 2000 թվականի օգոստոսին այս նկարներն իր կայքում հրապարակել է ինտերնետային պարբերականներից մեկը։ Ինչ իրադարձության էր նվիրված հոդվածը, որն ուղեկցվել էր այս նկարներով։ Ժամանակ։ Մեկ էլ հնարավոր է դա գուցե վերածննդի դարաշրջանի ինչ-որ ամյակ էր կամ ինչ-որ բան, որովհետև սրանք վերածննդի ժամանակաշրջանի։ Բայց վերածննդը 4 տարատեսակներ ունի, վերածննդի վաղ վերածննդի Դավինչին։ Բայց ինձ թվում է ամեն դեպքում միլենիումը կապ ունի 2000-ական։ Իսկ ավելի տարական պատասխան Մայրուցյանը։ Մայրուցյան ես եմ կապված Մայրուցյան օրը երբ են։ Բայց ինչի են կարող 3-0-ն է։ Ֆիդինգա կամ կրթություն։ Ժամանակ, Լիլիթ, ով է պատասխանում, լռություն դահլիճում։ Եկեք ասիմետրիկ պատասխան տանք, թող պատասխանի Արուսիկը։ Արուսիկը, լսում ենք ձեզ, Արուսիկը։ Ճիշտ ասած շատ տարբերակներ հնչեցին և դրանցից մեկն էր, որին որ ավելի հակված ենք, քաջալերել կրծքով կերակրում։ Մինչև ճիշտ պատասխանը հնչեցնելը, ես կուզենայի լսել դահլիճում մեր գիտակներին։ Պարոն Ղազազյան, դուք տարբերակ ունեք
Mi tarberea că unenk mi gusă canivor Madonna nahar nicarvați italeren ha asfața mai de Madonna na mi gusă Madonna ieri caia unetel. Ușadruțiun Madonna ieri Domenico Puligoi, Leonardo da Vinci, եւ Rafael Santi այս աշխատանքներում պատկերված է Տիրամայրը կամ Մադոննան։ Մադոննան մանկան հետ 2000 թվականի օգոստոսին երգչուհի Լուիզա Չիկոնեն, ով առավել հայտնի է որպես Մադոննա, երեխա լույս աշխարհ բերեց, ինչին ինտերնետային պարբերականներից մեկն արձագանքեց նման արտասովոր եւ կրեատիվ կերպով։ 5-5 Ալինա Ավակյանը բերում է 5-րդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգեվավճար Յունի բանկից։ Համաձայն եմ, որ այս հարցը երևի թե ամենաբարձրն է այսօրվա խաղում։ Եվ շատ գեղեցիկ, այո։ Գեղեցիկ, շատ գեղեցիկ հարցեր։ Իսկ մենք սկսում ենք 11-րդ խաղափուլը։ Արուսիկ, այո, տարբեր ժամանակներում, տարբեր երկրներում հաջողության հասած հայտնի կանանցից, ովքեր են ձեզ համար հանդիսացել ներշնչանքի աղբյուր։ Իմ ամենամեծ ներշնչանքի աղբյուրը դա Մարիա Կյուրին է, որպես գիտնական։ Որպես գիտնական։ Ձեր դեմ խաղում է Մինաս Մինասյանը, ատամնատեխնիկ Երևանից։ Երբ 1975 թվականին բանաստեղծ Արամայի Սահակյանը դերասան Ռաֆայել Քոթանջյանին շնորհավորեց Սատանայի ջրաղացը ներկայացման մեջ Սատանայի դերը փայլուն կատարելու համար, Քոթանջյանը նեղ սրտած ասաց. Ո մի հիշեցրու, և մտաբերեց մի միջադեպ, որն իր հետ պատահել էր հաստատություններից մեկում։ Ուշադրություն հարցը, որտեղ էր տեղի ունեցել այդ միջադեպը։ Ինչու է Ռաֆայել Քոթանջյան այդ դերից դժգոհ մնացել ժամանակ։ Դուրս են հաստատում, Ժամանակ, Լիլիթ, ով է պա։ Լսում ենք ձեզ, Նազենի։ Խնդրում եմ, հարցը նորից կընթերցեք։ Ամբողջովին, թե միայն վերջի հատվածը։ Ոնց ձեր սիրտը թելադրի։ Որտեղ էր տեղի ունեցել այդ միջադեպը, ինչու էր Ռաֆայել Քոթանջյանն այդ դերից դժգոհ մնացել, Նազենի։ Մենք ենթադրում ենք, քանի որ Սատանայի ջրաղացումն ա վիրտուոզ խաղացել է Սատանայի դերը եւ Արամայի Սահակյանը նրան շնորհավորել է հենց դրա կապակցությամբ, ենթադրում ենք, որ նա եկեղեցում է բախվել այդ դրվագին, երբ որ կարող է մտնելիս պատաբար մեկը տեսել Հիսուս քեզ Քրիստոսը ասել կամ բան, ու դրա համար նա դժգոհ էր իր խաղացած դերից, որը որ այնպես տարօրինակ ռեակցիա է առաջացել դիտողի մոտ։ Բել սխալեմ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ո մի հիշեցրու, նեղ սրտած ասաց Ռաֆայել Քոթանջյանը, այդ դերը գլխիս փորձանք է դարձել, երբ ներկայացման հաջորդ օրը մտա եկեղեցի, բոլորը փախան։ Ռազմի Օվանիսյանը բերում է 6-րդ միավորի թիմին։
Ես արձանագրում եմ գիտակների հաղթանակը եւ նշում հաղթողների անունները. Արուսիկ Վակցինա Մկրտչյան, Նազենի Հովանիսյան, Գոհար Մելոյան, Նաիրա Կարապետյան, Իզաբելլա Մանասարյան եւ թիմի ավագ Լիլի Թումանյան. Տիկին Էմմա Մաժարովա. Այո, պարոն հաղորդավար. Ով է այսօրվա խաղի լավագույն գիտակը? Նախ ուզում եմ ասել, որ եթերաշրջանը շատ գեղեցիկ սկսեց եւ լավագույնը Նազենի Հովանիսյանն է։ Այսօրվա խաղի լավագույն գիտակը ճանաչվում Նազենի Հովանիսյանը եւ ստանում է Իրվին Շոուի հարուստ մարդը աղքատ մարդը վեպը Էդուարդ Մուսայելյանի մակագրությամբ, իսկ թիմի բոլոր անդամներին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է առաջիկա համերգի հրավիրատոմս 2 անձի համար։ Հիշեցնեմ, որ Մարմարե Արծվի մրցանակակրին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 18-րդ համերգաշրջանի աբոնեմենտային քարտ։ Պարոն Լևոն Գրիգորյան, այո, եկավ ժամանակը ընտրելու լավագույն հեռուստադիտողին։ Հիշեցնեմ հաղթող հարցերի հեղինակներին. Լաուրա Գևորքյան, Լիվայ Շտրաուսի եւ Ջինսերի մասին հարցը, Հասմիկ Ղուկասյան, Շվեյցարիայի նեյտրալիտետի մասին, Լուսինե Մկրտչյան, Լեչոյի մասին հարցը, Ռուդիկ Գալստյան, Զնծախկի մասին հարցը եւ Ալինա Ավակյան, Մադոննայի երեխայի մասին հարցը։ Զնծաղիկի մասին հարցը։ Ռուդիկ Գալստյանը Ձնծաղիկի մասին հարցով ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հեռուստադիտող եւ ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Յունիբանկից, ինչպես նաեւ նվեր քարտ Իտալ Սոլար ընկերության կողմից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։